Ավելի քան 28 միջազգային մրցանակ, որից 11-ը ոսկի։ Այսպիսի հաղթանակներով է ամփոփում Արմենիա-Վայն գինեգործարանը 2021 թվականը։ Համաշխարհային հեղինակավոր Մունդուս վինի մրցույթում Արմենիա-Վայն ընկերությունն արժանացել է լավագույն արտադրող, իսկ տակառ գինին Best of Show Armenia բարձրագույն կոչումներին։ Գինու համաշխարհային անցուդարձին անհաղորդ չի մնացել նաև հայ սպառողը՝ Արմենիա-Վայնը ճանաչելով տարվա լավագույն արտադրող ընկերություն։ Միջազգային հեղինակավոր մրցույթների առաջատարը ի սկզբանե շուկա մտավ Արմենիա շարքի գինիներով, այժմ տեսականին հաստում է 40-ի։ Սևուկ, Նազանի, Երևան, Տակառ, Թարիրի, իսկ այս տարի սպառողն արդեն կարող է վայելել նոր օրանտեսակի գինիները։ Գինեգործարանը միայն այս տարի 21 հեկտար անմշակ ու անջերտի հող վերածել է օրգանական այգիների, որոնք սերտիֆիկացվել են Էկոսերտ միջազգային կազմակերպության կողմից։ Ընկերությունն այս պահին ունի 100 հեկտար այգի Հայաստանի տարբեր մարզերում, որից 52-ը օրգանական։ Սեփական այգիների բերքի մթերումից բացի, մենք նաև համագործակցում ենք 650-ից ավել ֆերմերային տնտեսությունների հետ։ Այս տարի նախորդի հետ համեմատ մենք գրանցել ենք գրեթե 20%-աջ թե արտադրության, թե մթերման և թե արտահանման ցուցանիշներում։ Մեր արտադրատեսակ հնարավոր է գտնել շուրջ 40 երկրներում, համագործակցում ենք 60-ից ավել գործընկերների հետ։ Արմենիա-Վայնը զուգակցում է հայկական 6000-ամյա գինեգործության լավագույն ավանդույթները եւ գերժամանակակից տեխնոլոգիաները։ Արդյունքում արտադրության 70%-ը արտահանվում է, 30%-ը սպառվում տեղական շուկայում, սակայն միջազգային շուկայում Արմենիա-Վայնի համար առաջնային է նաեւ ներկայացնել Հայաստանը որպես գինու ցակման բնորան։ Եվ գինու ամբողջ պատմությունը, որը հայոց պատմության անբաժանելի մասն է, այժմ թե տեղացի, թե օտարերկրյա զբոսաշրջիկներին ներկայացված է մեկ հարկի տակ՝ Հայաստանի գինու պատմության թանգարանում։ Հայաստանի գինու պատմության թանգարան հիմնադրամը ստեղծվել է Armenia-Wine գործարանի կողմից, սակայն ի տարբերություն մի շարք այլ արտադրական թանգարանների, հիմնադիրները չեն ցանկացել այստեղ ներկայացնել իրենց գործարանի պատմությունը, քանի որ առավել արժևորել են հայ ժողովրդի գինեգործական ժառանգությունը ներկայացնելը։ Սա այն եզակի դեպքերից է, երբ մասնավորը բավականաչափ մեծ ներդրումներ է իրականացնում մշակույթի և պատմության բնագավառում, որի նպատակը մեկն է հանրահռչակել գինու զբոսաշրջությունը և Հայաստանը դարձնել տարածաշրջանում ամենապահանջված գինեգործական երթուղիներից մեկը։ Շուտով շուկա կմտնի Արմենիա-Վայն ընկերության նոր օրգանական գինին, կարասներում մնացված գինին, ավանդական մեթոդով պատրաստված խաղուն գինիների շարքը և իհարկե երկար սպասված կոնյակը։ Որակյալ կոնյակ ստանալու համար առաջին հերթին ազնվություն ու համբերություն է պետք։ Պետք է նախ երկար սպասել, հետո կարևոր է տակառների որակը ու պահման պայմանները։ Հենց դրա համար էլ խմիչքին այստեղ չեն վերաբերվում որպես արտադրանք։ Մառանը նման է մորարգանդի, իսկ գնացող հեղուկը պտուղն է։ Եվ պտղին ստրեսներից հեռու պահելու ու հեղուկին հայկական հիշողություն ու ջերմություն փոխանցելու համար տակառների մոտ 24 և 7 հնչում է Արամ Խաչատրյանի ստեղծագործությունները։ Արթուր Հովանեսյան, Էդգար Դավթյան, Լուրեր։